կարող է խոսել։ Բայց Լուիզը հիմա իմ մոտ չի, Միրո։ Բայց դու կարող ես ինձ նրա հեռախոսի համարը տալ։ Լուիզը հիմա առողջարանում է։ Խնդիրներ ունի, Միրո։ Ալո։ Դու որտեղ ես։ Ձեր տան դիմաց։ Լուրջ, դե բարձացի վերև, ես չեմ կարող, սպասում եմ։ Ան։ Հավուն։ Եկել եմ, որ պատմ ես։ Օրինակ Լիլիի մասին։ Ծաղիկներ, ձյան տակ, հինգշաբթի օրը, Արմենիա պրեմիումի եթերում։